Երես կոչեմ անմժդեական բոլոր ուժերին եւ կուսակցություններին միավորել եւ պաշտպանել մտերին ԱԺԲ-ից, Ադրբեջանից եւ ուրեմն այն զրպարտությունից, որը որ տարածում են ՄԺԴ-ի մասին։ Հայաստանում քաղաքական ուժերի դիրքորոշումները լղոզված են։ Այդ չես հասկանում, նա կողմ է այս բանին, դեմ է այս բանին, կոնկրետ ասենք ինչպես է վերաբերվում։ Մենք առաջարկում ենք ներքաղաքական գործընկերներին, ուրեմն թողներ այդ ներքաղաքական պրոցեսները, որ իրանց մեջ կան, ներկուսակցական, ստեղծել հստակ պլատֆորմ քաղաքական։ Մենք առաջարկում ենք, որ այդ պլատֆորմը լինի հիմնված հայ-ռուսական անխախտ բարեկամության և դաշնակցային հարաբերությունների վրա։ Մի խոսքով, Նիկոլը տանում է այն գիծը, որը պետք է ամերիկացիներին և թուրքերին, ասում են մենք արտադրություն ենք հրաժարվենք, հետո ընկերություն անենք առանց ռուսների։ Եթե այդպես շարունակի, կավարտվի տարածքային և մարդկային սարսափելի և ահռելի կորուստ։ Բարձրացեք Կրկին Ուրբաթիրիկունը և շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք։ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ համանորմության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմբուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, այս շաբաթ գլխավոր իրադարձությունը ՀԱԲ գագաթնաժողովն էր, որը կայացավ Երևանում, արդյունքների մասով ինչ կասեք, եթե այդպիսի իրականում կային։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատի դողներ, բարև ձեզ, հրանտ, ուրեմն հարցը այո կարևորագույն հարց է։ Եվ առաջին արդյունքը հետևյալն է, որ Հայաստանը դարձավ այն երկիրը, որտեղ երկար ժամանակ, որտեղ իր առանձնասենյակից դուրս չեկած Վլադիմիր Պուտինը եկավ, և եկավ ոչ միայն նա, այլ եկավ իր հետ բերելով պաշտպանության նախարարին, իր հետ բերելով արտգործ նախարարին, իր հետ բերելով անվտանգության խորհրդի քարտուղարին, այսինքն շատ ընդգծված վերաբերմունք Հայաստանի հանդեպ։ Սա ակնհայտ դրսևորում էր իրենց դրական վերաբերմունքի դրսևորում, և շատ շատերին առաջի հերթին Ադրբեջանի և Թուրքիային դա ակնհայտ դարձավ, երբ որ ուրեմն Պուտինը չգնաց մեծ 20-ակի միջոցառումներին, հա, աշխարհի 20 առաջնային պետությունների սամիտին, այսինքն ղեկավարների հավաքին, և եկավ Հայաստան։ Սա կարևոր դետալ է, որը որ պետք է, որ մենք ճիշտ ընկալենք այդ ազդանշանը։ Սա արդեն առաջին շատ կարևոր բանն է, որ կարելի ասել ամփոփում։ Երկրորդը դա այն է, որ ընդունվեցին բազմաթիվ որոշումներ, այդ թվում խոսքը գնում է ՀԱԲԿ-ի և Շանհայան կազմակերպության միջև համագործակցության մասին որոշմանը, իսկ դա նշանակում է առաջի հերթին Չինաստան, Հնդկաստան, Իրան, շատ ուրեմն ազդեցիկ կազմակերպություն է, որի հետ իհարկե շատ լավ է, որ ՀԱԲԿ-ը սկսելու է համագործակցել։ Քննարկվեցին նաև ուրեմն ԱՊՀ երկրների հետ, ՀԱԲԿ-ի և ուրեմն ԱՊՀ երկրների հետ քննարկումները, զարգացնելու ուրեմն ճանապարհը, և սա նշանակում է նաև ՀԱԲԿ-ի և ուրեմն մյուս կողմից Ադրբեջան, Ուզբեկստան և մի շարք այլ ԱՊՀ երկրներ հասկանալու է, որ այս երկխոսությունը նույնպես կարող է դրական արդյունքներ ունենալ, և այդ մասին ըստ էության խոսեց Վլադիմիր Պուտինը, որ երևում է արդեն այն հնարավորությունը, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև կոնֆլիկտային իրավիճակը ստանա ինչ-որ լուծում, և դա ընդգծեց նաև Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, ինչը մեզ, այսպես ասած, շատ կարևոր է, որովհետև եթե մենք կարողանանք հիմնական խնդիրը լուծել, իսկ մեր հիմնական խնդիրը Ադրբեջանի հետ է, ապա ուրեմն եւ դա արվում է ՀԱԲԿ-ի միջոցով, այսինքն այստեղ ՀԱԲԿ-ը կարող է դառնալ երաշխավոր կազմակերպություն, երաշխավոր գործունեություն ունենալ, պլյուս մենք տեսանք, որ ՀԱԲԿ-ը քննարկում է ՀԱՊԱ ուժերի ամրացման հարցը,
Սա ևս կարող է նշանակել, որ ապագայում հապկի խաղապահ ուժերի գործառույթները կնլայնվեն։ Մի խոսքով, բավականին դինամիկ զարգացում ունեցավ։ Մյուս կողմից, որպես արդյունք, մենք կարող ենք ֆիքսել Նիկոլ Փաշինյանի և իր թիմի ապակառուցողական քայքայիչ գործունեությունը նույն հապկի գործունեության առումով։ Այսինքն, այդ դեմարշները վերջի պահին ինչ-որ բան չստորագրելը, չէ՞ որ դա, եթե չասնենք ամիսներ, ապա ակնհայտորեն շաբաթներ համաձայնեցվում էին տեքստերը բոլոր հայտարարությունների։ Ի վերջո, այդ Հայաստանի և Ադրբեջանի հետ կապված երկու փաստաթուղթ պիտի ստորագրվեր, դրան դեմ կանգնեց հենց Նիկոլ Փաշինյանը։ Ինչպես հասկանալ, պարոն Աբախանյան, և փաստացի այդ հայտարարությունները միսու այլուն և չստացան։ Նախ և առաջ, դա պետք է հասկանալ այսպես, եմ ասում, ամիսներ շարունակ, եթե ոչ ամիսներ, գոնե շաբաթներ շարունակ, բնականաբար այս փաստաթղթերը գտնվում էին քննարկման փուլում, և այսինքն Նիկոլի գործարաններ, որ այդ քննարկման փուլում իր առաջարկությունները ասվի, քննարկվի, բանակցվի, և ոչ թե վերջի պահին դեմարշ արվի, որ գիտեք, ես չեմ ուզում ստորագրեմ։ Սա առաջինը։ Երկրորդը, ցանկացած փաստաթուղթ հապկի կողմից, որը որ աջակցելու էր Հայաստանին, իհարկե դա ավելի լավ է ընդունվեր, քան ստե չընդունվեր։ Երրորդը այն է, որ Նիկոլի, այսպես ասած, առաջնային խնդիրներից մեկն էր հենց 18 թվականին, երբ նա զավթեց իշխանությունը Հայաստանում, դուք հիշում եք հարվածը հապկին։ Դա իր առաջնային խնդիրն էր, այսինքն իր ղեկավարները իրենից պահանջել են դեռ այն ժամանակվանից առաջին հերթին խփել հապկին։ Եվ այդ գիծը շարունակվում է։ Եթե այն ժամանակ դա դրսևորվեց, ասենք, Խաչատուրովին կալանավորելով, չգիտեմ, հապկի դեմ ինչ գործողություններ անելով, ապա այս անգամ դրսևորվեց այդ դեմարշով, այդ ուրեմն քայքայիչ գործունեությամբ եւ այլ։ Եվ այսինքն Նիկոլի պահանջները հապկին, նորից եմ ասում, անհիմն են, քանի Նիկոլը որևէ գործողություն չի արել, որպեսզի Հայաստանը ինքը դիմագրավի ադրբեջանական ագրեսիա։ Նիկոլը որևէ բան այդտեղ չի արել։ Մենք ակնկալում էինք սեպտեմբերի 13-ի ագրեսիայի վերաբերյալ, հա, հապկի հստակ դիրքորոշումը, ու սա քննարկվում է նոյեմբերի 23-ին հապկագատնաժողովում։ Այս ուշացման պատճառը, այդուհանդերձ, պարոն Աբուխանյան, հապկի ներսում է, թե մեր, այսպես ասած, ճիշտ չդիրքավորվելը և ճիշտ կերպ չդիմելը հապկին։ Ուրեմն ցանկացած պետություն ունի իր առաջնահերթությունները։ Հասկանալի է, որ հապկի պետությունների գոնե մեծ մասը չի երազում Հայաստանի պատճառով ներքաշվի Թուրքիայի հետ պատերազմի մեջ, Ադրբեջանի դեմ պատերազմի մեջ։ Ալիևը էլ ասում է, այս հապկում ավելի շատ ընկերներ ունեմ, քան Հայաստանը։ Գիտեք ինչ, դա Ալիևին պատիվ է բերում, եթե այդպես է, որովհետև լինելով մի կազմակերպության մեջ, երբ որ դու չես կարողանում քո դաշնակիցներին դարձնել քեզ ընկեր, և ընդհակառակ քո հանդեպ արդեն անվստահություն կա, քո հանդեպ կա որոշակի ուրեմն դժգոհություն և կասկածանքներ, որ դու իրականում տրաքացնում ես այդ կազմակերպությունը ներսից, խոսում է Նիկոլի բացարձակ թուլության, եթե չասենք ուրեմն սաբոտաժի գործողության վերաբերյալ, և մյուս կողմից, եթե Ալիևը կարողանում է հապկում գտնել իրեն ընկերներ, ընկերպետություններ, ուրեմն ինչ ասենք, պետք է ընդունենք, որ Ալիևը մի քանի գլուխ բարձր է, քան ասենք Նիկոլը, ոնց որ թե Նիկոլն էլ է դա ընդունում։ Եվ տեսեք, հիմա ցանկացած պետության համար ամենակարևոր խնդիրը արտաքին քաղաքականության մեջ դա թշնամիներից սարքել չեզոք պետություններ, չեզոք պետություններից սարքել բարեկամ պետություններ, բարեկամ պետություններից սարքել դաշնակից պետություններ, դաշնակից պետությունների հետ ամրացնել այդ դաշնակցային հարաբերությունները, վստահությունը եւ այլ եւ այլ։ Սա աքսիոմա է, եւ սա, այսպես ասած, դիվանագիտական արտաքին քաղաքականության հիմքերն են։ Հայաստանը ամեն ինչ անում է հակառակ ուղղությամբ, դաշնակիցներին փորձում է հիասթափեցնել, բարեկամներից փորձում է սարքել ուրեմն անտարբերներ, անտարբերներին դարձնում է թշնամի, թշնամիների հետ ուրեմն չես հասկանում ինչ է անում, թշնամիների հետ է փորձում է ուրեմն իր
հաշիվ հայ ժողովրդի շահերին, շահերի, ուրեմն ձեռք բերել ինչ-որ նորանոր անհասկանալի և ուրեմն անհեռանկար պայմանավորվածություններ։ Եվ հետևաբար մենք ուրեմն տեսնում ենք այսօր, որ Նիկոլը ամեն ինչ արեց, և Նիկոլ, և իր շրջապատը, որպեսզի տապալի հապկի ուրեմն այս նիստը, նույնպես ինչպես փորձում էր տապալել 18 թվականին նիստը իր գործողություններով։ Նիկոլի շրջապատը զբաղված էր հակառուսական պրոպագանդայով։ Կարծում եք այն քաղաքական ուժերը, ովքեր դուրս եկան փողոց, հենց իշխանության կողմից էին ուղղված հակառակ դեպքում ԱԺԲ, եվրոպական կուսակցություն եւ այլն, նրանք էին ակտիվ հակառուսական եւ դեմ հապկի ակցիաներով այդ օրերին հանդես գալիս։ Նո՞ւ սկսենք ոչ թե նրանցից, այլ սկսենք ԱԺ նախագահ Ալենից, հա, որը որ հերթական հակահապկային եւ հակառուսական հայտարություններ արեց։ Նիկոլի ամենա, այսպես ասած, մոտիկ թիմակիցը չել թաքցնում իր դիրքորոշումները։ Սա մեկ, երկրորդը։ Այն մարդիկ, ովքեր այսօր գտնում են փողոցում, այդ մարդիկ Նիկոլի կողմից միշտ ստացել են աջակցություն։ Նույն որոնց ասնածառերը, որոնց վերաբերյալ Նիկոլը հատուկ ուրեմն համաներման մեջ հատուկ ուրեմն կետ բացեց, մցրեց 18 թվականին, որպեսզի նրանց համար ապահովի համաներման պահանջների իրականացումը։ Նույնը ուրեմն վերցրեք Իոնիսյանին։ Իոնիսյան Նիկոլի ամենամտերիմ մարդկանցից, ամենավստահելի մարդկանցից մեկն է։ Իոնիսյանը հանդիսանում է երևի մի 7-8 պետական հանձնաժողովների անդամ, ասենք կոռուպցիայի դեմ պայքարի, հանդիսանում է ուրեմն սահմանադրական բարեփոխումների, ներքին զորքերի բարեփոխումների եւ այլ եւ այլ եւ այլ, այսպես մի շարք պետական հանձնաժողովների առանցքային անդամ է, այսպես ասած գլխավոր բարեփոխիչ է, եւ դա այդ դերը նրան տվել է Նիկոլը։ Իսկ հարց է ցակում, եթե դա այդ դերը նրան տվել է Նիկոլը եւ եթե Իոնիսյանը դուրս է եկել Նիկոլի վերահսկողությունից, դեպքում ինչու այդ դերերը Իոնիսյանից հետ չեն վերցում, ինչու այն մարդիկ, ովքեր Նիկոլի հետ նստում են որպես արտախորհրդարանական ուժեր քննարկումների, շարունակում են ուրեմն հանդիսանալ Նիկոլի այդ արտախորհրդարանական խորհրդի անդամներ եւ այլն։ Այդ դեպքում ինչի է պետք Նիկոլին այդ արտախորհրդարանական ուժերը, եթե նրանք գործում են Նիկոլին ընդհակառակ։ Եվ ուրեմն այստեղ պետք է հասկանալ, այո, Նիկոլը անձամբ իր ամենամոտ կուսակցական շրջապատով, իր ամենամոտ ուրեմն կազմակերպություններով եւ անհատներով ամեն ինչ անում է, որպեսզի ուրեմն վիժեցնի պրոցեսը եւ թույլ չտա, որպեսզի հապկը կատարի այն գործառույթները, որոնք կարող է կատարել, կամ հույս կա, որ ուրեմն այդ գործառույթների արդյունքում մենք կստանանք դրական գործընթաց նաեւ հայ-ադրբեջանական լարվածության կամ հակամարտության պարագայում։ Պարոն Բաբախյան, բավական ուշագրավ էր, որ ԱԺԲ-ն իր ակցիաները, այսպես ասած, իրականացրեց ՆԺԴՀ-ի, այսպես ասած, անվան ֆոնին, Արցանի շուրջ էին հավաքվում, ըստ էության նրանք ամեն կերպ փորձում են ՆԺԴՀ-ից բանդերա սարքել, որքանով էր սա ճիշտ, որտեղ տարիներ շարունակ ես գիտեմ, որ պայքարում էինք, որ այդպիսի հանկարծ չփորձեն նմանեցնել, չանել, հիմա ըստ էության իրենք բերեցին եւ լեգիտիմացրեցին այս խոսույթը։ Դե ինչ անում է ԱԺԲ-ն, շատ մեծ ողջույնով եւ ողջեորությամբ ընկալվում է Ադրբեջանը, որովհետեւ Ադրբեջանի ամբողջ քարոշչական գործառույթը ուղղված էր նրան, որ ցույց տան, որ ՆԺԴՀ-ը նույնպեսի ուրեմն գերմանական ֆաշիզմի աջակիցը, ինչպես օրինակ Բանդերը, հա, դա անում էին նրանք տարբեր ձևերով, իրենց լոբինգը աշխատացնում էին Ռուսաստանում, թե տեսեք հայերը քաղաքի Երևան քաղաքի կենտրոնում դրել են Արցան, որը որ ուրեմն ֆաշիզմի ջատագովին եւ այլ եւ այլ։ Նրանք վճարում էին ահագին մեծ գումարներ, որպեսզի ռուսական այս կամ այն ուրեմն լրատվամիջոցում անցկացնեն, սղացնեն, այսպես ասած, նման հոտվածներ։ Եվ այսօր ԱԺԲ-ն դա անում է, չգիտեմ, Ադրբեջանի կողմից վճարովի թե անվճար, բայց բոլոր դեպքերում Ադրբեջանին մեծագույն նվեր է
տալիս, որ հենց ՆԺԴ-ի արձանի շուրջ են փորձում ուրեմն հավաքվել կամ ներգրավել եւ այլ։ Այս առումով իհարկե կարեւոր է եւ ես կոչ եմ անում ՆԺԴ-ական բոլոր ուժերին եւ կուսակցություններին միավորվել եւ պաշտպանել ՆԺԴ-ին ԱԺԲ-ից, Ադրբեջանից եւ ուրեմն այն զրպարտությունից, որը որ տարածում են ՆԺԴ-ի մասին, քանի որ ՆԺԴ-ը այն հիմնական իր ուղղվածությունը եղել է պրոռուսական իր կոչերը։ Պրոռուսական, որ ՆԺԴ-ին է պատկանում այն խոսքը, որ Ռուսաստանը եւ ռուս ժողովուրդը հանդիսանում են Հայաստանի եւ հայ ժողովրդի համար միակ բնական դաշնակից։ Եվ այդ խոսքը ՆԺԴ-ը ասել է ի պատգամ մեզ բոլորիս։ Եվ այսօր, երբ որ ադրբեջանցիները եւ ադրբեջանցիների օգտին խաղացողները Հայաստանի ներսում փորձում են ՆԺԴ-ին խառնել այս, ուրեմն այս կեղտոտ խաղին, որպեսզի ցույց տան, թե իբր թե հայերը ուկրաինացիների նման շեղվել են, ուրեմն հականացիստական մեր տրադիցիոն կերպարից, ինչի համար մենք զոհ ենք տվել 300,000 մարդ կռիվ տալով նացիզմի դեմ, հա, եւ վարկաբեկել մեզ, վարկաբեկել մեր գաղափարախոսությունը, վարկաբեկել մեր հերոսներին, վարկաբեկել մեր գաղափարախոսներին, այդ դրա դեմ մենք պետք է կարողանանք դեմ առնել եւ նույնիսկ այլ շղթա կազմել ՆԺԴ-ի արձանի շուրջը, որպեսզի մյուս անգամ Ադրբեջանը եւ իր Հայաստանում ուրեմն կամաթե ակամա աջակիցները չկարողանան ուրեմն մխտրել մեր ազգային հերոսին։ Պարոն Հովխանյան, ՀԱԲ գագաթնա ժողովի օրը պաստորեն ՀԱԲ կանդամ պետությունների ղեկավարները եկան եւ տեսան հակառուսական ակցիաներ, ընդդեմ ՀԱԲԿ-ի ակցիաներ եւ քաղաքական ուժերից միայն ուժը Հայաստան-Ռուսաստանի հանրապետության շարժման երիտթևներով Ռուսաստանի դեսպանատան դեմը ի աջակցություն Ռուսաստանի եւ ՀԱԲԿ-ի, հա, ակցիայով հանդես եկավ։ Ի վերջո ինչպես սա հասկանալ, երբ ընդդիմությունը փաստորեն իր դիրքորոշումներով չառանձնացավ, չտարբերվեց, այսպես ասած, իշխանության դիրքորոշումներից եւ նաեւ այդ հակառուսական խմբերի դիրքորոշումներից։ Ցավալի է, գիտեք, որ Հայաստանում քաղաքական ուժերի դիրքորոշումները լղոզված են։ Այդ չես հասկանում, նա կողմ է այս բանին, դեմ է այս բանին, կոնկրետ ասենք ինչպես է վերաբերվում, մի տեսակ այսպես այս հին իներցիայով եկած եւ քաղաքականությունը նա այսօր չի աշխատում, որովհետեւ եւ քաղաքականությունը արդյունավետ էր մինչեւ 2017 թվականը, դրանից հետո եւ քաղաքականությունը արդեն չէր կարող արդյունավետ լինել, կամ քաղաքականությունն է, որը որ աշխարհում արդյունավետ է դառնում։ Ցավոք սրտի աշխարհը բաժանվել է երկու մասի, եւ այդ երկու մասը իրար հետ որևէ ձևով չեն կարողանում ուրեմն գտնել մի ընդհանուր բանաձև համագործակցելու համար։ Դրա համար այս ուրեմն ոչ մեկին ոչ մի բան չասելու, ոչ մի կոնկրետ խոսք չասելու, կոնկրետ ինչ-որ բանի վերաբերյալ չարտահայտվելու այս քաղաքականությունը, որը առաջի հերթին իհարկե վերաբերում է գլխավոր ընդդիմությունից է հայ ժողովուրդը սպասում, հա, որ եթե հավաքել եք այսքան ձայն ընդդիմադիր եւ ուրեմն հանդիսանում է գլխավոր ընդդիմադիր ֆրակցիա, իհարկե մենք իրավունք ունենք, հայ ժողովուրդը իրավունք ունի հարցնից, դուք ինչպես եք վերաբերում չինում այս հարցին, այն հարցին, եւ ստանաք շատ կոնկրետ պատասխաններ, ինչին են կողմ, ինչին են դեմ, ինչու, հիմնավորումներ։ Եվ այս ձեր նշած փաստը, այո, մեր երիտասարդական խումբը հանձնաժողովը եղավ տեղում, ուրեմն դեսպանատան առաջ փոքրիկ ողջունի ակցիա կազմակերպեց եւ փոխանցեց նամակ շնորհակալական եւ ողջույնի նամակ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինին իր այցի կապակցությամբ, որպեսզի պարզ դառնա, որ հայ ժողովուրդը ոչ թե նրանք են, ովքեր փողոցում այսօր աջակցում են ադրբեջանա-թուրքական ուրեմն պահանջներին, ոչ նրանք են, ովքեր պատրաստ են ուրեմն Ուկրաինայի նման պետության դրոշը ձեռքները բռնեն, որը որ մեր հայերիս համար
Թուրքիայից Ադրբեջանից հետո երրորդ երևի թշնամական պետությունն է, որ պատերազմի ժամանակ կատարել է թե քաղաքական, թե ռազմական, թե զինամթերք մատակարարելու առումով Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ գործողություններ, եւ այսօր գտնվում են մարդիկ, ով ասում են, թե հայ են, ասում են, ես կասկածում եմ, հա, բայց ասում են, թե հայ են, եւ այդ մարդիկ ուրեմն բռնում են այդ դրոշ։ Այդ նույն մարդիկ, մի զարմացեք, եթե վաղը իրենց մի ձեռքում բռնեն Թուրքիայի, մյուս ձեռքում ուրեմն Ադրբեջանի եւ չգիտեմ, ականջիցել հանեն Ուկրաինայի դրոշը։ ԱԺԲ-ի Ծարա Պապյանն ասում է, որ Հայաստանը դեռ անկախ է, շնորհիվ հերոսական պայքարի Ուկրաինայի։ Ինչ կապ ուներ Հայաստանի անկախությունը Ուկրաինայում տեղի ունեցել։ Իսկ ինչ կապ ունի Արա Պապյանը Հայաստանի հետ։ Մի հատ ճշտենք, ով է Արա Պապյանը, որտեղից ապրում եւ սովորում իր երեխաները, որտեղից է ֆինանսավորվում այդ անձնավորությունը, հա։ Եվ հենց որ մենք այդ ամեն ինչը պարզենք, կպարզվի, որ Արա Պապյանը Հայաստանի հետ որևէ կապ չունի։ Կապ ունի Ուկրաինայի հետ, կապ ունի Ամերիկայի հետ, Կանադայի հետ, բայց Հայաստանի հետ այդ մարդը որևէ կապ չունի։ Եվ ուրեմն ցանկացած մարդ, ում ազգանունն ավարտվում է Յանով, դեռ չի նշանակում, որ այդ մարդը հայ է կամ ունի Հայաստանի հետ կապ է կամ ունի ուրեմն Հայաստանի հետ իր ձեր եւ պատրաստ է դրա համար պայքարելու։ Դրա համար ցանկացած այդ մարդկանցից պետք է ուղղակի վերցնել եւ ասել. «Եղբայր, իսկ քո երեխաները որտեղ են սովորում կամ որտեղ են ապրում, հա՞, քո հարազատները, դու ինքդ որտեղից ես ապրում, ինչով ես ապրում, որտեղ է քո ֆինանսավորման աղբյուրները»։ Եվ այդ դեպքում շատ բաներ միանգամից կգան ջրի երես։ Ցավոք սրտի նշդեն է դեռ ասել, որ հայ տականքը դա ուրեմն անգերազանցելի է, հա, եւ շատ անգամ մենք դուժել ենք, որովհետեւ մարդիկ տրվել են նյութականին եւ պատրաստ են եղել նյութականի հաշվին, ուրեմն մոռանալ իրենց թե ազգային պատկանելիությունը եւ թե ուրեմն ընդհանրապես իրենց պարտավորությունները իրենց սեփական ազգի եւ երկրի հանդեպ։ Սա փաստ է, եւ ուրեմն շատ կարեւոր է, որ այսօր մենք կտարբերենք հայ ժողովրդին, ուրեմն այն նրանցից, ովքեր փորձում են իրենց վաստակը ուրեմն ձեռք բերել այլ ուրեմն օտար ափերից, ստանալով այս կամ այն հանձնարարականը։ Դուք անդրադարձաք նաև գլխավոր ընդդիմության, այսպես ասած, դիրքորոշումներին եւ պահվածքին։ Հիմա իրենց գլուխը խառն է ներքին հարցերով։ Հայաստան դաշինքում բավական լարված իրավիճակ է։ Մի մասը պատգամավորներից մանդատները վայր դնելու մասին են արդեն խոսում, այսօր Արամ Վարդևանյանը արդեն հայտարարեց, որ մանդատը վայր է դնում, ներկուսակցական ինչ-որ խմորումներ կան եւ այլն եւ այլն։ Պարոն Հովխանյան, բայց մենք սրա փոխարեն ընդամենը մի քանի շաբաթ առաջ խոսում էինք, որ քաղաքացիական պայմանագիրը հնարավոր է կազմալուծվի, ինչ որ այնտեղ ընտրություններ էին կեղծվում եւ այլն եւ այլն։ Հիմա ճիշտ հակառակը, ընդդիմությունը վերադարձավ խորհրդարան եւ մի բան էլ ինքն է սկսել, այսպես ասած, երերալ, ինչի մասին Ալեն Սիմոնյանը գուժում է, թե Հայաստան դաշինքը շտով կկազմալուծվի։ Ինչ կասեք այս ներքաղաքական զարգացումների մասին։ Նախ ցավում եմ, որ Հայաստան դաշինքը հայտնվեց այս իրավիճակում, թեև կարելի ասել, որ դա բնական է։ Բնական է, որովհետև ցանկացած դաշինքի, ցանկացած քաղաքական միավորման ուժի հիմքում պետք է լինի գաղափարախոսությունը։ Այդ Հայաստան դաշինքի գաղափարախոսությունը մինչ օրս ոչ մեկին հայտնի չէ, հա, գոնե քաղաքական փորձագետներին, վերլուծաբաններին եւ այլ։ Ինչին են կողմ, ինչին են դեմ, ինչու են ինչ-որ բանի կողմ, ինչու են ինչ-որ բանի դեմ եւ այլ։ Ամեն ինչի հիմքում պետք է լինի գաղափարախոսությունը։ Պետք է լինի հստակ դիրքորոշում այս կամ այն հարցի վերաբերյալ։ Պետք է լինեն կոնկրետ ծրագրեր երկրի ապագայի վերաբերյալ։ Պետք է լինեն կոնկրետ ծրագրեր Արցախի հարցի վերաբերյալ։ Գիտեք, միայն ուրեմն ասելով, որ Նիկոլը վատն է, մենք լավն ենք, Նիկոլը թող դուրս գա, մենք գանք նստենք տեղը, դրանով դու ոչ կարող ես ժողովուրդ քո հետևից տանել, ինչը տեսանք, ոչ էլ կարող ես անգամ քեզ ինքդ քեզ երկար դիմանալ, որովհետև մարդիկ պահանջում են կոնկրետ ծրագրեր, մարդիկ պահանջում են կոնկրետ հարցերին կոնկրետ պատասխաններ, իսկ երբ որ դրանք չկան, ինչ որ լղոզված մոտավոր կիսա խոսքեր, կիսա ուրեմն ծրագրեր են
առաջ բերվում։ Խոսում են ընդամենը լոզունգներ, այսինքն մենք սիրում ենք Արցախ, սիրում ենք, հետո սիրելը քիչ է, պետք է կարողանաս փրկել։ Այ ինչպես, ոնց եւ այլ, իհարկե այդպիսի վիճակը սպասելի էր, ինչքան էլ ցավալի լինի։ Դրա համար կոչ եմ անում, որպեսզի մեր գործընկերները կարողանան գտնել, վերագտնել ուրեմն ընդհանուր մի քաղաքական պլատֆորմ, եւ այդ ընդհանուր քաղաքական պլատֆորմը դարձնել իրենց համար գործունեության հիմք։ Տիտղոսային ընդդիմությունն ասում էր, որ իրենք իրենց օրակարգով են, հա, վերադառնում խորհրդարան, քանի որ Արցախի եւ անվտանգության հարցերով կարեւոր խնդիրներ կան։ Հիմա այս շաբաթ ստացվեց այնպես, որ իշխանության հրավիրած արտահերտ օրակարգով մասնակցում են նիստերին ԱԱԾ-ի արխիվների ոչնչացման վերաբերյալ եւ այլն եւ այլն։ Պարոն Ավխանյան, ի վերջո իշխանության օրակարգը փաստորեն սպասարկում է նաեւ ընդդիմությանը։ Մենք դες այդ արդեն քննարկել ենք այդ հարցը նախորդ մեր հաղորդման ժամանակ։ Կրկնում եմ, կարևոր չէ մասնակցի ինչ օրակարգով եւ այլ, կարևոր այդ օրակարգի վերաբերյալ ինչպեսի դիրքորոշում ունի այս կամ այն քաղաքական ուժը։ Խորհրդարանական աշխատանքը, ես ինքս գիտեք, 3 գումարման ազգային ժողովի պատգամավոր եմ եղել եւ դրա մեծ մասը եղել եմ ընդդիմադիր, որոշ մասը իշխանական։ Ընդդիմադիր գործունեությունը ազգային ժողովում շատ կարևոր է, եւ ես չեմ ասում ընդհանրապես պետք չէ գնալ եւ ընդդիմադիր գործունեություն ծավալել ազգային ժողովում։ Նիկոլը, երբ որ զավթեց իշխանությունը 18 թվականի ընթացքում, մենք շարունակում ենք աշխատել եւ որպես ընդդիմադիր պատգամավորներ ինք կարծիքով բավականին հարցեր ենք հնչեցնում եւ բարձրացնում եւ փորձում ենք կանխել Հայաստանի այն անկումը, որը որ հետո տեղի ունեցավ։ Ցավոք սրտի ազգային ժողովը, 6-րդ գումարման ազգային ժողովը, որը վերջին օրինական ազգային ժողովն էր, ուղղակի կյանքի սպառնալիքի ներքո լուծարեցին նիկոլականները եւ ուրեմն ձևավորեցին ապօրինի ձևով ազգային ժողով, որը որ այնուհետեւ ապօրինի էլ եւ աշխատել է մինչեւ օրս։ Հիմա ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ մենք առաջարկում ենք էլի մեր գործընկերներին, ուրեմն թողնել այդ ներքաղաքական process-ները, որ իրանց մեջ կան, ներկուսակցական, ստեղծել հստակ platform քաղաքական։ Մենք առաջարկում ենք, որ այդ platform-ը լինի հիմնված հայ-ռուսական անխախտ բարեկամության եւ դաշնակցային հարաբերությունների վրա։ Այդ platform-ի շրջանակում տեսնել Արցախի հարցի լուծումը և ուրեմն դրանով շարժվել առաջ։ Այսօր հայ ժողովրդի առաջ կանգնած է շատ ճակատագրական հարց, այսինքն լինել չնելու հարցն է, և դուք տեսնում եք, որ Ադրբեջանը գնալով ավելի ուրեմն լպտյանում է, ավելի ուրեմն փորձում է ճնշումներ գործադրել թե Հայաստանի, թե Ռուսաստանի վրա, և հասկանալի է, որ մենք կարող ենք հայտնվել շատ բարդ իրավիճակում, եւ այդ բարդ իրավիճակի համար մենք պետք է ունենանք արդեն այսօր շատ կարևոր լուծումների տարբերակներ։ Փաստացի ռուսաստանյան բանակցությունները, Ալիև Նիկոլ Փաշինյան, տապալվեցին եւ որևէ համաձայնության չեկան։ Հիմա նույնը սպասում է նաեւ Բրյուսելում, որովհետեւ արդեն հայտնի է, որ այնտեղ էլ կարծես թե հանդիպումը չի ստացվում։ Փաստորեն եւ արևմտյան տարբերակով եւ ռուսական տարբերակով բանակցությունները տապալվում են, պարոն Բխայան, ի՞նչ հետևանք է սա ունենալու, եւ սա նշանակում է, որ նոր տարվա, այսպես ասած, շեմին մենք կրկին հանգում ենք պատերազմական իրավիճակի։ Ուրեմն մենք, այո, պետք է հասկանանք, որ երկու տարբերակ կա, կամ մենք գնում ենք ռուսական միջնորդական ջանքերով, գնում ենք դեպի Ադրբեջանի հետ հարցի ինչ որ լուծում, հա, ինչ որ լուծումը ինչ է իրանից ներկայացնում, բացատրեմ, ներկայացնում է, որ մենք լուծում ենք այն խնդիրները, որոնք ֆիքսված են 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, Հայաստանը գնում է դրա, պահանջում է նույն Ադրբեջանից, խնդրում է, որպեսզի Ռուսաստանը իր միջնորդական ջանքերով կարողանա հարցը տանել դեպի ուրեմն այդ կարգավորումը,
Սա մեզ իհարկե շատ պետք է։ Միաժամանակ մենք չենք համաձայնվում, որպեսզի Արցախի կարգավիճակի հարցը մեջից ընդհանրապես դուրս գա։ Ինչը ըստ էության նաև Վլադիմիր Պուտինը իր Վալդայի ճարում ասեց, որ Ռուսաստանն էլ է դրա կողմնակիցը, որ Արցախի կարգավիճակի հարցը ստանա հետաձգված հարցի կարգավիճակ։ Այսինքն լինի, ֆիքսվի, բայց հետաձգվի։ Նիկոլը փորձեց սկզբից գնալ դեպի ուրեմն ամերիկյան կամ եվրոամերիկյան տարբերակը, ասելով, որ նա ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմը։ Նա ամեն ինչ արեց, որպեսզի այդ տարարի դա հրճակի, դա նույնիսկ հապկի էս վերջին իստում, նույնպես էլի այդպիսի ակնարկներ նա փորձեց սղացնել իր ուրեմն այդ կիսագրագետ խոսքի մեջ։ Նիկոլը ամեն ինչ դրա համար անում էր։ Մյուս կողմից Նիկոլը ամեն ինչ անում է, որպեսզի ուրեմն բոլբոքի, այսպես ասած, կրակը, հա։ Տեսեք, նրան առաջարկում են նանել հայտարարություն, աջակցություն Հայաստանի, նա դրա փոխարեն պնդում է այնպիսի կետեր, որ մտցնեն, որպեսզի տապալի դա, թեև այսօր այդ հայտարարությունը չէ կարևոր։ Այո, ճիշտ եք ասում, սեպտեմբերի 13-ից, արդեն այսօր դեկտեմբերի 13-ն ենք մոտենում, հայտարարությունը չէ կարևոր, կարևորը այն գործողություններն են, որոնք կբերեն հարցի լուծմանը, կբերեն պատերազմի հավանականության նվազեցմանը, իսկ դա Ռուսաստանը կարող է անել, եւ այս երեք Վլադիմիր Պուտին դրա մասին ասեց։ Այսինքն մեզ համար կարևոր չէ օթում օդ տատանելը, դատապարտելը, չգիտեմ ինչ եւ այլ, ասենք չգիտեմ, ինչ որ մեկը դատապարտ է, Ֆրանսիան էր, ով էր։ Այդ դրանից ինչ որ բան փոխվեց Ադրբեջանի քաղաքականության մեջ, թքած ունի ինքը դատապարտումների վրա։ Հասկանում եք, թուրք-ադրբեջանական խաղը նա չի տեղավորվում դատապարտումների լոգիկայի մեջ, նա տեղավորվում է ուժի կիրառման, ուժի սպառնալիքի եւ ուժով հարցեր լուծելու մեջ։ Առավել եւս այսօր, երբ որ աշխարհում ով որտեղ կարողանում է, կրակում է, հա, Իսրայելը ռմբակոծում է Սիրիան, գնդակահարում է ուրեմն պաղեստինցիներին, Թուրքիան մտնում է Իրաք, նույնիսկ Իրանը ռմբակոծել է Իրաքում ինչ որ թիրախներ, Թուրքիան մտնում է Սիրիա, մի խոսքով, ով որտեղ ինչպես կարողանում է, մի հարց է լուծում ուժով արդեն։ Եվ այսօր է դատապարտումներ, ինչ որ հայտարարություններ, բաներ, դրանք Նիկոլ Փաշինյանի ակնկալիքն էլ հենց սա էր, ասում է Ալմաաթայի բանաձևով, մենք իրար սուվերեն տարածքները ճանաչել ենք, հիմա ադրբեջանցիները մեր սահմանը ներսում են, եկեք հանեք։ Նիկոլ Փաշինյանի ուրեմն ամբողջ միտքը նա է, որ իբր թե այն ժամանակ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառել Արցախը, նման բան չի եղել, եղել է ուրեմն Հայաստանի կողմից հատուկ կարծիք այդ հարցի վերաբերյալ։ Մեկ, երկրորդը, Հայաստանը ընդունել է 1992 թվականի հունիսի 14-ին ուրեմն օրենք, որով սահմանվում է, որ որևէ մի պաշտոնյա իրավունք չունի ճանաչել Արցախ Ադրբեջանի կազմում եւ դնել դրա տակ ստորագրություն։ Դրանից հետո մենք ունեցել ենք սահմանադրություն, որտեղ ֆիքսված է, որ Արցախը հանդիսանում է Հայաստանի տարածքային ամբողջականության մաս, եւ այլ եւ այլ։ Մի խոսքով Նիկոլը տանում է այն գիծը, որը պետք է ամերիկացիներին եւ թուրքերին, ասում են մենք Արցախից ուզում ենք հրաժարվենք, հետո ընկերություն անենք առանց ռուսների։ Ամբողջ Նիկոլի գիծը դա է։ Հիմա այդ գիծը նա անց է կացնում ցանկացած տեղ, ցանկացած ձեւով։ Նորից եմ ասում, մեզ համար կարևորը առաջինը ֆիքսել, որ Արցախի հարցի կարգավիճակ, Արցախի կարգավիճակը հարց է, որը մենք հետաձգում ենք։ Մեկ, երկրորդը, նվազեցնել լարվածությունը Ադրբեջանի հետ։ Երրորդը, ուրեմն բացել ուրեմն սահմանային այդ ուրեմն անցակետերը եւ ուրեմն կարողանալ մեր ուզած պայմաններով անցկացնել ուրեմն ճանապարհային այդ ուրեմն երթևեկության վերանորոգումը։ Այսինքն մենք պետք է կարողանանք լուծել խնդիրները, որոնք մեր առջև կանգնած են։ Նիկոլը այդ խնդիրները խորացնում է, որպեսզի ստեղծի պատերազմական իրավիճակ, որպեսզի պատերազմական իրավիճակում Ադրբեջանը եւ Թուրքիան կարողանան այդ դեպքում գրավել
այնքան տարածք եւ այնքան ճանապարհ եւ այնքան միջանցք, ինչքան իրենց պետք է ներքաշել Ռուսաստանին կամ ոչ չներքաշել Ռուսաստանը դեպքում գնում է փակում կամ ներքաշում է պատերազմի մեջ, որը այսօր Ռուսաստանը շատ տեսնում եք, շատ բարդ իրավիճակում է, այսօր նույն Ռուսաստանի տարածքում Լուգաբանի, Լուգանսկը բանը թողնենք, այն ուրեմն Բրյանսկի մարզում, չգիտեմ, Կուրսկի մարզում եւ այլ, որոնք մինչ այս ամեն ինչը համարվում են եւ աշխարհը ճանաչել է որպես Ռուսաստանի տարածք, այդտեղ այսօր մարդիկ են զոհվում, որտեղ ռումբեր են պայթում, գնդակոծվում են, ռմբակոծվում են, հրթիռակոծվում են եւ այլ եւ այլ, այսինքն հենց Ռուսաստանի աշխարհի կողմից ճանաչված տարածքն է, թողնենք այս վերջի ժամանակվա միավորված տարածքները։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ իրավիճակը շատ բարդ է եւ Ռուսաստանը այս պայմաններում ներքաշել նոր պատերազմի մեջ իհարկե Ռուսաստանի համար շատ բարդ իրավիճակ կլինի, գուցե անելանելի։ Եթե Ռուսաստանը չներքաշվի, ապա ոնց որ հիմա են ասում, տեսեք, Ռուսաստանը մեզ չի օգնում, ուրեմն ավելավ է թող Ռուսաստանը դուրս գա ամեն ինչից, մենք տրվենք Թուրքիային ամբողջությամբ եւ ուրեմն մինչեւ վերջ, եւ խաղը դրա վրա է, ամբողջ խաղը դրա վրա է։ Հետեւաբար այսօր, երբ Ռուսաստանը փորձում է, ասում է, հայտարարում է, որ մենք տեսնում ենք հնարավորություններ հայ-ադրբեջանական հարցերը կարգավորելու, ապա դա է մեզ համար պետք, մեզ դա է պետք, մենք պետք է դրա հետևից գնանք, որովհետև Ռուսաստանը դա ասելով ասում է նաև, որ մենք Արցախի հարցը համարում ենք չլուծված, համարում ենք, որ մենք պետք է պահպանենք մեր խաղապահ ուժերը այդ տարածքում եւ համարում ենք, որ այդ հարցը պետք է հետաձգել անորոշ ժամանակով, մինչեւ կգա ուրեմն հարցի լուծման համար հարմար ժամանակ։ Հիմա երբ ՀԱՊԿ-ի գագաթնաժողովին փաստորեն երկու բանաձև մենք տապալում ենք, ցույց ենք տալիս, որ Հայաստանում դեմ են, այսպես ասած, Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին եւ այլն եւ այլն, ինչի է հանգեցնելու այս ամենը պարոն Վաբխանյան, եւ երբ արդեն ՀԱՊԿ-ից դուրս գալու խոսակցությունները կրկին դարձել են ակտուալ, ինչ հետևանք կարող է ունենալ։ ՀԱՊԿ-ից դուրս գալուց հետո անմիջապես ՀԱՊԿ-ը մտնի Ադրբեջանը, մեկ։ Երկրորդը, եթե այսօր Հայաստանը ՀԱՊԿ-ի որպես անդամ կարողանում է իր մոտ անցկացնել այսպիսի մեծ ֆորումներ, ցույց տալով աշխարհին, որ այսպիսի երկրներ, առաջերտին Ռուսաստանը, այսպիսի մակարդակով գալիս է Հայաստան մեզ աջակցելու, չենք լինի իր անդամ, ոչ մեկ էլ չի գա, այս կովա եկեր մինչև հիմա, ուրիշ, Նենսի Պելոսին, այսինքն մի հատիճուր դեպուտատ, ամերիկյան պարլամենտին, Մակրոնը գա եւ բանակցությունը գլխի կանգնի, ոչ թե գա, այլ ընդեղ դա էլ արվում է, էլ եմ ասում, ուրեմն ամեն ինչ արվում է, որպեսզի գործը տարվի դեպի պատերազմ, որտեղ պատերազմով է, որ առաջինը Թուրքիան եւ Ադրբեջանը եւ Ամերիկան կլուծեն իրենց հարցերը այստեղ, այդ այսինքն կբացվի այդ հսկայական մի հատ, ոչ թե միջանցք, այլ ճեղքվածք, հա, Զանգեզուրյան ճեղքվածք, հա, սա մեկ, երկրորդը դրանով նրանք Ռուսաստանին կդնեն անելանելի վիճակի մեջ, եւ երրորդ, ուրեմն Ռուսաստանը պարզապես դուրս կշպրտեն ամբողջ ուրեմն տարածաշրջանից, եւ դրա տեղը կտան Թուրքիային եւ Ամերիկային, բնականաբար ՆԱՏՕ-ին։ Սա հասկանալի, սա շատ պրիմիտիվ սխեմա է, որ իրականացվում է, մեզ պետք է ընդհակառակը, ինչով կավարտվի, եթե այսպես շարունակվի, կավարտվի տարածքային եւ մարդկային սարսափելի եւ ահռելի կորուստներով, ինչպես դա եղավ 1918-20 թվականներին, որ երբ որ Հայաստանը նույնպես Անգլիայի թելադրանքով մտավ նմանատիպ խաղերի մեջ եւ կորցրեց ուրեմն հսկայական տարածքներ, Կարսը, Արդահանը, Իգդիրը, Արցախը, Նախճեվանը եւ այլ եւ այլ, կավարտվի նույն բանով, որովհետև ցավոք սրտի եւ դավաճաններն են շատ, որոնք փողի համար կարող են պարզապես դավաճանել իրենց ազգին, իրենց արյանը, իհարկե եթե արյունը հայկական է, ես էլ եմ ասում, կասկածում եմ, եւ ուրեմն իշխանության մեջ մարդիկ են, ովքեր եւ անհերատես են, եւ կախվածության մեջ են, եւ ուրեմն նույնպես ես կասկածում եմ նրանց հայ քրիստոնյա լինելու մեջ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։